Հանրության անվտանգության ապահովման նպատակով ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումները պարբերաբար իրականացնում են ուժեղացված ծառայություն։ Հերթականը Չարենցավան քաղաքում էր։ Պարեկային ծառայության պետ Արթուր Խուդինյանի հրահանգավորումից հետո Կոտայքի մարզի պարեկներն անցան ծառայության։ Հունվարի 13-ից 18-ը Կոտայքի մարզի գումարտակի պարեկները Չարենցավանում իրականացրած ուժեղացված ծառայության ընթացքում հանցագործություն կատարելու կասկածանքով համայնքային ոստիկանության Չարենցավանի բաժին են տեղափոխել 13 անձի, որոնցից մեկը թմրանյութ պահելու և օգտագործելու, երկուսը կեղծ վարորդական իրավունքի վկայականի, երկուսը սառը զենք կրելու, յոթը մարմնական վնասվածք պատճառելու և մեկը իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու կասկածանքով։ Արձանագրվել է 291 իրավախախտում, 115-ը չամրակապված վարելու, 34-ը տեխնիկական զննություն չանցած տրանսպորտային միջոց վարելու, 12-ը առանց վարորդական իրավունքի վկայականի վարելու, 6-ը ավտոմեքենան մգեցված ապակիներով շահագործելու և այլ դեպքեր։ Պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 17 տրանսպորտային միջոց։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։